Հայաստանը պատրաստ չէ անցնել պարտադիր կուտակային կենսաթոշակի համակարգին։ Ազատության հետ զրույցում ասաց Ամերիկայի Միացյալ Նահանգների Վենտուրա քոլեջի պրոֆեսոր, տնտեսագետ, կուտակային կենսաթոշակային համակարգի գծով փորձագետ Արա Խանջյանը։ Ըստ նրա, համակարգը արդյունավետ կլինի, եթե ֆինանսական շուկաները կարգավորված լինեն եւ հասարակությունը իրազեկված լինի, ինչն այսօր Հայաստանում չկա։ Նույնիսկ զարգացած երկիներում մեջ, ուրդ ֆինանսական շուկաները բերքիած ցեվով գայացած են, ուր բարդա դոմսերու շուկաները գայացած են, եւ ուր ժողովուրդ նաեւ որոշ իրազեկում ունի, քաղապար ունի, ինչպես Եվրոպայի Միացյալ Նահանգներու, Կանադայի մեջ երկիներու մեջ, նույնիսկ հոն 100% բարդատիր գուտակային համակարգը չէ կորզատված, շատ քիչ երկիներու մեջ աս ծայրահեղ համակարգը կորզատված, ինչպես Չիլի, Ղազախստան, Էլ Սալվադոր եւ Մեքսիկո։ Հայաստանի որտեղ որոշած համակարգը 100%, որ ծայրահեղ մեկ համակարգ մնի։ Սպորտագետի պարտադիր կուտակային համակարգին անցնելով ստվերը Հայաստանում կշատանա։ Մասնագետն առաջարկում է պայմանական կուտակային համակարգի մոդելը, ինչն ավելի հարմար կլիներ Հայաստանին եւ ինչը կիրառվում է աշխարհի շատ երկրներում։ Տրամաբանությունը հետեւյալն է. հավաքագրված գումարների պատասխանատուն պետությունն է, որն էլ դրանք ներդնում է ազգային տնտեսության մեջ, ստեղծում աշխատատեղեր եւ մեծացնում հարկ վճարողների թիվը։ Այս համակարգը համենայն դեպս պետությանը զերծ է պահում ֆինանսական ոլորտի ռիսկերից։ Խանջյանը ուսումնասիրել է այն երկրների փորձը, որոնք պարտադիր կուտակային համակարգի, այսպես ասած, զոհը դարձան 2008 թվականի տնտեսական ճգնաժամի ժամանակ։ Այդ երկրներից էին Հունգարիան, Արգենտինան, Բոլիվիան, Լեհաստանը։ Որոշ երկրներ առհասարակ հրաժարվեցին այս համակարգից, մնացածը պակասեցրին պարտադիր կանձվող գումարի տոկոսադրույքը։ Որոշ չափով զարմանալի է, դժվար է բացատրել, որ Հայաստանի մեծ երկիրը, որ դագավին ֆինանսական շուկաները չեն հաստատված, ժողովուրդ իրազեկ չէ, այլն 100%-ով ներդրի բարդատիր կուտակային համակարգին։ Այդուհանդերձ Խանջյանը վստահեցնում է, քանի դեռ լուծված չէ վստահության հարցը, քանի դեռ մարդիկ պատկերացում չունեն, թե ինչ հնարավոր ռիսկեր է ենթադրում համակարգը, հաջողության մասին խոսելն անիմաստ է։ Որ չաբավոր դնդեսակետները գսեն, գտելատրեն, որ բան պետք է ունենաս, դիսիպլին պետք է ունենաս, տրամը, որ գտնես դեմը, պետք չէ խաղաս, հանես տնես, բայց մարդիկ գահանեն գտնեն, մանավանդ եթե գսիրեն ռիսկ առնել եւ գվերազվի բանը կազինոյում ես խումար խաղալու ես բանի մը գվերազվի։